Այո, կա շատ մեծ փաթեթ տվյալների, նրա մասին, որ ԳՄՕ-ները վտանգավոր են, բայց մինչև վերջ ապացուցված այսպիսի պահանջվող փաթեթ, որը պետք լինի, որ ասել, որ ահա, սրանք ընդունված են ինչպես կանցերոգեն եւ այլն, դեռևս չկա ու դա շատ պարզ է, որովհետեւ կա շահերի բախում, որովհետեւ կա շահերի բախում, ոչ մի Monsanto կամ ոչ մի այլ կազմակերպություն չի տա 10 միլիոն դոլար կամ 20 միլիոն դոլար ուսումնասիրի ԳՄՕ-ների վտանգը, դա անհնար է։ Եվ դրա համար այն ուսումնասիրությունները, որոնք կատարվել են Սարազինի, Երմակովը եւ այլն, իրենք հետո քննադատվել են, ընդհանրապես 200 արնետ եք վերցրել, հա, այդ արնետներն էլ քաղցկեղային գծից էին, այո, դե ուրեմն մենք չենք կարող մինչև վերջ վստահել, բայց բոլոր դեպքերում պոտենցիալ վտանգ կա, որը ոչ ոք չի կարող մերժել։ Երկրորդ միտքը, որ մոռանանք նրա մասին, որ Հայաստանում կարելի է ուսումնասիրել կոնկրետ ԳՄՕ-ի կոնկրետ վտանգը, կարելի է նշել, որ կա այս փոփոխված գեներ կան եւ այլն, բայց այդ վտանգ ուսումնասիրելուն կգնա մեր ամբողջ գիտության բյուջեն, անհնար է դա անել, փաստորեն։